Պարոն Քոչարյան, ձեր դիրքորոշումը ներկայացված պիշնորդությունների առնչության, պանվեցին։ Հավերի դոտը, ինձ համար ավերի հեշտ է մի համար սերվասապարանի իշվորդությանը։ Առաջի երդի, որ հետև պաստապանների պես տանոտ չէ մանք վերական գործերի, չեն բացառում, որ որոշ գործերը կարող է սպանել երեխեք, դրա համար չմտնելով բովանդակության մեջ, բայց ծանոթ լինելով այս քրեական գործի, որը ուղղակի ամբողջությամբ կարած գործ է, մենք դեռ հասնելու ենք դրան, եթե նախաձեռնել չէ, հուսով եմ ունենալ, բայց ելնելով այս ամեն ինչից և հնչեցրած անվստահության ձեր նկատմամբ կարծիքներից, ևս մեկ անգամ բոլորում եմ ձեզ, ձեր իրական թափ տվել ես գործից, սրանից լավ որ չի գալիս, ես ամեն ինչից, և այս գործը սարգելու համար, այս գործը կարակու համար մարդիկ ապագայում պատասխանատությանը ենթարկվելու շատ խիստ։ Ո՞վ է խանգարում, ինչու եք խանգարում, թույլ տվեք աշխատենք, որևէ մեկը… Ես շատ ուշադիր եմ դալիչին և շատ լավ լսում եմ, որևէ մեկը ձեր բարձրականչությունների կամ արտահայտությունների անհրաժեշտությունը չի զգում, բարի եղեք, եթե նստել եք, բարեխիչ պաշտաշ կերպով նստեք և ում կնրեք, պետք չի արձագանք, կներեք ձեզ, ընդհատելուս համար շարունակեք։ Ինչ վերաբերում այլ հասնին, որ ես եմ ձեզ նշանակել, անկեղծ պետք է ասեմ, ես ինձ վատ եմ զգում այն անկամանքով, որ իմ նշանակած դատավորի նկատմամբ այսպիսի բարձրացական վերաբերումն կա ձևավորված։ Լավ բան չի, բանի դերին հասկում դիմելով համակարգում, այսպիսի համբավ ձեր բերում։ Ոնց որ այս գործը, պես ասեմ, ձեր թափի գործը չի։ Ուղարտեցիք։ Այո, այո։ Հիմա միանում եք ձեր պաշտպանների դիրքորոշմանը ստակեցումը ձեր։ Այո, միանում եմ և հնչեցրած միջնորդություններին, ինքնաբացարդի և միանում եմ Սեդա Սաֆարյանի միջնորդության։ Սեդա Սաֆարյանի արմով պան Արմյանը վերապահումներ արեցում, դուք էլ եք վերապահում։ Պան Արմյանի վերապահումներից իմ վերապահումները ավելի քիչ է, քանի որ ծանոթ չէ, թե ինչ է եղել, ոնց է եղել և այլևալ, նկարագրական մասը կրկնել չի համապատասխանում իրականությանը, բայց քանի որ հողում կար կոնկրետ իրական գործերի, ես այդ գործերի ծանոթ չեմ, նկարագրական մասը ամբողջությամբ չի համապատասխանում այն իրադարձությունների, որոնք տեղի էին ունեցել մարտի 1-ի 2008-ին, բայց կրկնում եմ, քանի որ ծանոթ չեմ կոնկրետ հողում կատարած իրական գործերի, այս մասով ամբողջությամբ վերապահ չեմ կարող ցածրել։ Շատ լավ, իհարկե, այլա պատասխան, շնորհակալություն պարոն Պողոսյան, լսում ենք ձեր կարծիքը։ Շնորհակալություն։ Հնչեցված միջնորդությունների առաջնորդության։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։